Եվ այսպես Փաշինյանին նախընտրելի միջնորդը կամ երաշխավորը այլևս համաշխարհային ժանդարմ չէ։ Հարգելի հեռուստադիտողներ, երեք բոլորս հետևում էինք նրան, թե ինչպես էին Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչները փաստորեն ռմբակոծում Իսրայելը։ Ըստ պաշտոնական տվյալների ավելի քան 180 հրթիռ է հարձակվել Իսրայելի ուղությամբ։ Որքան էլ իսրայելական մամուլը, պաշտոնական աղբյուրները ասեն, որ իրականում ոչինչ էլ տեղի չի ունեցել, դա այն հարվածը չէր, որը կարող էր Իսրայելի վրա ինչ-որ ազդեցություն ունենալ, մենք արձանագրենք հետևյալը, որ սա իրապես շարքային հարված չէր եւ շարքային իրադարձություն չէր եւ անհրաժեշտ է խորությամբ ուսումնասիրել այն հանգամանքները, որոնք հանգեցրեցին այդ հարվածին, եւ նաեւ ուսումնասիրենք, թե դրանից հետո մենք որպես պետություն, որպես Հայաստանի Հանրապետություն ինչ հետեւություններ պետք է անենք։ Տեսեք, ինչի մասին է խոսքը։ Մենք տեսանք, կրկին ասենք, որ Իրանի Իսլամական Հանրապետության մեր գործընկերները հարված հասցրեցին Իսրայելի ուղությամբ։ Միգուցե սա չափազանց էպոտաժային է հնչում, բայց մեր աչքերի առջև տեղ ունեցավ մի գործընթաց, որի շրջանակներում մենք տեսանք, որ աշխարակարգը փոխվում է։ Միջազգային մեծ հեղինակություն ունեցող Reuters գործակալությունը հետևյալ հետաքրքիր տեղեկություններ ներկայացրել, որ միջև հարվածը Իրանի Իսլամական Հանրապետության իշխանությունները տեղեկացրել էին դրա մասին Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ Ռուսաստանի Դաշնության, այսինքն այն մասին, որ հարվածը լինելու Իսրայելի ուղությամբ։ Տեսեք, ոչ թե առանձին վերցրած Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այլ նաև Ռուսաստանի Դաշնությանը։ Սա հենց այն աշխարակարգի փոփոխությունն է, որի մասին Փաշինյանը պարբերաբար խոսում է, բայց որի հետ կապված ինքը ճիշտ գնահատականներ չի տալիս, իրավիճակը ճիշտ չի վերլուծում։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ որ այլևս աշխարհը այնպեսին չէ, որ գոյություն ունի մեկ հեգեմոն եւ մեկ ժանդարմ, եւ կա առնվազն եւս մեկ պետություն, որին այս տեսակ իրավիճակներում հնարավոր է տարբեր կենտրոններից աշխարհի դիմեն։ Խոսքը վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության մասին։ Նաև եկեք անկեղծ լինենք, եթե ռուսական բանակը իր առջև դրած խնդիրները Ուկրաինայում չկատարեր, այս իրավիճակը չէր լինի։ Ինչու է մեզ համար սա կարևոր։ Իրավիճակում, երբ որ համաշխարհային քաղաքական քարտեզը, աշխարհակահական քարտեզը փոխվում է, մենք փաստորեն Ռուսաստանի հետ փոխ հարաբերությունում եւ պատմական ամենանվազագույն մակարդակ ունենք եւ ունենք դա Հայաստանի Հանրապետության իշխանությունների հստակ քաղաքական դիրքորոշման արդյունքում։ Արարատ Միրզոյանը այսօր հերթական անգամ ի՞նչ էր ասում, որ հապկն է փաստորեն, հապկն ու Ռուսաստանը մեզ չէին օգնել, ռուսներն էին փաստորեն հանձնել Արցախը, աջակցություն չէին ցուցաբերել եւ այլն, եւ այդպես շարունակ, գիտեք էլի, այդ բոլոր գնահատականները ավելին, օրինակ տեսակետներ էին հնչում, որ Միխայել Միշուստինի այցը Հայաստանի Հանրապետություն ինչ-որ փոփոխություններ կարող է բերել եւ մենք այնուամենայնիվ Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ փոխ հարաբերություններում դրական դինամիկա կտեսնենք, ոչինչ էլ չի փոխվելու մեր հարաբերություններում։ Ու դա այն իրավիճակում, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը կրկին ասենք, վերածվում է այն խաղացողներից մեկին, ում հետ ճգնաժամային պահերին աշխարհի տարբեր կետերից կարող են զանազան բանակցություններ վարել, բայց վերադառնալով նրան, ինչ տեղի ունեցավ հոկտեմբերի 1-ին Իրանի եւ Իսրայելի միջեւ։ Ինչ էր ասում միջև հարցակումը Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մեսուդ Փեզեշկյանը։ Ասում էր հետևալը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ եվրոպական երկրները խափել են Իրանին։ Իրենք խոսք են տվել, որ եթե Իրանը չարձագանքի Իսրայելի կողմից իրականացված քայլերին, օրինակ Համասի եւ Հեզբոլայի ղեկավարների սպանությանը, Գազայում կլինի խաղաղություն, բայց դա տեղի չունեցավ։ Տեսեք, իրապես բարդ է պատկերացնել, որ Իրանի Իսլամական Հանրապետության պես պետության նախագահան ուղիղ եթերում ուղակի խափի, խափի իր հանրությանը, խափի միջազգային հանրությանը։ Ուստի մենք կարող ենք տրամաբանական եզրակացություն անել առան, որ այնուամենայնիվ Թեհրանի եւ Վաշինգտոնի միջև ինչ որ բանակցություններ իրապես եղել են։ Բայց այստեղ տարբերակներից մեկն այն է, որ բանակցությունները եղել են, իսկ ամերիկացիները Իրանի Իսլամական Հանրապետության մեր գործընկերների հետ վարվել են ուղիղ այնպես, ինչպես ժամանակին վարվել են Ռուսաստանի հետ։ Այսինքն ձեռք են բերվում պայմանավորվածություններ, բայց այդ պայմանավորվածությունները կյանքի չեն կոչվում, պարզ մարդկային լեզվով ասած, պարզապես քցում են իրենց գործընկերներին։ Եվ կա երրորդ տարբերակը, որին ավելի շատ հակված եմ հավատալ, օրինակ ես։ Այնուամենայնիվ, ինչ որ պայմանավորվածություն եղել է, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրապես փորձեր են կատարել ազդել Իրանի Իսլամական Հանրապետության
եւ Իսրայելի միջև տեղ ունեցած այս կոնֆլիկտում հանգեցնել իրավիճակը նրան, որ ռազմական լուծում հարցը չստանա։ Բայց պաստորեն պաշտոնական Վաշինգտոնի ազդեցությունը աշխարում եւ նույնիսկ Իսրայելի նկատմամբ արդեն այնպես ինչ է, որ իրենք կարողանան ինչ որ պայմանավորվածությունների գալ, բայց նաեւ այդ պայմանավորվածությունները կյանքի կոչել։ Այստեղ տրամաբանական եզրակացություն կարող ենք անել, որ պաստորեն աշխարում կա ինչ որ մի կենտրոն, որը նույն Իսրայելին, անկախ նրանից թե Վաշինգտոնի հետ ինչ պայմանավորվածություններ կա, կարող է դրդել պատերազմական գործողությունների Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Երևի բարդ չէ կռայել, որ խոսքը առաջին հերթին պաշտոնական Լոնդոնի մասին է։ Եվ այստեղ է, որ արդեն մենք վերադառնում ենք մեր տարածաշրջան, վերադառնում ենք Հայաստան։ Հիշեք, թե ինչ տեղեկատվական աղմուկ կար Նիկոլ Փաշինյանի ՄԱԿ կատարած այցից առաջ և դրանից հետո հասարակությանը համոզում էին, որ իրապես կար կամ կա հնարավորություն Ամերիկայի Միացյալ Նահանգների հովանու ներքո Ադրբեջանի հետ ստորագրել այսպես կոչված խաղաղության պայմանագիր։ Եվ այստեղ է, որ տրամաբանական հարցը առաջանում, լավ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն կարողացել ազդել Իսրայելի վրա, երաշխիքները որտեղ են, որ իրենք կարող են ազդել Ադրբեջանի վրա, որպեսզի Ադրբեջանը ոչ միայն գա բանակցությունների սեղանի շուրջ, այլ նաև ստորագրի խաղաղության պայմանագիր, դրանից հետո էլ կյանքի կոչի խաղաղության պայմանագրում առկա կետերը։ Ավելին, ով է այն մարդը, որ Նիկոլ Փաշինյանին համոզել է, որ օրինակ նույն Լոնդոնը ինքը կարող է իրավիճակը մերձավոր արևելքում այնպես փոխել, որ Իրանի եւ Իսրայելի միջև պատերազմ լինի, բայց պաշտոնական Լոնդոնը չի կարողանել այնպիսի քայլեր մեր տարածաշրջանում, որ մեզանում ևս շատ լուրջ պատերազմ լինի։ Մտածեք այդ մասին։